Մենք բոլորս քննում ենք կազարմում երեխեքի հետ, որ երեխեքը չվախենային։ Որտեղ որ մնում էին այդտեղ ավիախարված էր։ Փշուր, փշուր մեզ վրա հողախառը, մենք էլ պարկած էինք պարկը։ Մեքենաները լրիվ տրակցրել էին։ Այն ծվրվող սարկերի սկսեցին, այդ ձև որ գցեցին, ասի, վայ, վերջ, մենք մնացինք ստեղ։ Սկերից դեմը սևացա, ինքը արդեն սենց էր անում, էլ չէր կարողանում շնչել, գցում եմ երեսներին, ասեմ, մենակ ինձ չթողես ստեղ, հաջո զարդի։ Զենքերով պահին մեր վրա, բատարեկով, լույսերով, բա, ձերկերները վեր, բորում են։ Գանե մայրիկը դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։